Ինչ է անձնական տվյալը։ Անձնական տվյալը մարդուն ու իրականացնող ցանկացած տեղեկությունը, անուն, ազգանուն, լուսանկար, նույնականացման համար, մատնահետք, ստորագրություն եւ այլն։ Ինչով են կարեւոր անձնական տվյալները։ Անձնական տվյալներն արժեքավոր տեղեկություններ են, որոնց միջոցով հնարավոր է միջամտել անձի այս կամ այն իրավունքին։ Օրինակ, լուսանկարը, ստորագրությունը եւ նման այլ տվյալները կարող են թույլ տալ անսխալ նույնականացնել անձին։ Հետևաբար, այդ տվյալների նկատմամբ անզգուշությունը մեծացնում է անձի ինքնության գողության հավանականությունը։ Ինքնության գողության օրինակ է այլ անձի լուսանկարով նրա անունից համացանցում հանդես գալը։ Ինչ է անձնական տվյալի մշակումը։ Անձնական տվյալի հետ կատարվող ցանկացած գործողություն համարվում է անձնական տվյալի մշակում։ Օրինակ, անձնական տվյալների հավաքումը, պահպանումը, օգտագործումը, փոխանցումը, հրապարակումը եւ այլն։ Երբ է անձնական տվյալների մշակումն օրինական։ Տվյալների մշակումն օրինական է, եթե անձը տվել է իր տվյալները մշակելու համաձայնություն, տվյալները մշակվում են օրենքով նախատեսված դեպքերում, մշակվող անձնական տվյալները ձեռք են բերվել հանրամատչելի աղբյուրներից, օրինակ՝ եկամուտների հայտարարագիր, սոցցանցում հանրությանը հասանելի նկարի հրապարակում օգտատիրոջ կողմից եւ այլն։ Ինչու է կարևոր անձնական տվյալների պաշտպանությունը։ Անձնական տվյալներն անմիջական ազդեցություն ունեն մարդու անձնական, ընտանեկան կյանքի եւ նրա կենսագործունեության ցանկացած բնագավառի վրա։ Հետևաբար տվյալների նկատմամբ անփույթ վերաբերմունքը հաճախ կարող է բացասական ազդեցություն ունենալ։ Օրինակ, անձնագրային կամ բանկային տվյալներն անծանոթ անձանց անփութորեն տրամադրելու դեպքում դրանք կարող են օգտագործվել տարաբնույթ խախտումներ անելու համար։ Այսպիսով, բացասական ազդեցությունից եւ այլ խնդիրներից խուսափելու համար չափազանց կարեւոր է, որպեսզի յուրաքանչյուր անձ պատշաճ եւ գրագետ կերպով պաշտպանի իր անձնական տվյալները։ Անձնական տվյալների խախտման կամ խորհրդատվության կարիքի դեպքում կարելի է դիմել անձնական տվյալների պաշտպանության գործակալություն։